Բայց սիրելի ուսուցիչներ, մենք շարունակում ենք հետևել կայուրագույն իրադարձություններին։ Դուք գիտեք, որ օր այսօր այնքան էլ ուրախ չէր, գտնվել է իր սեփական ամառանոցում ներքին գործերի նախկին նախարար Հայկ Հարությունյանի դին։ Մենք ցավակցում ենք պարոն Հարությունյանի հարազատներին, բարեկամներին, ընկերներին, եւ այսօր մենք կզրուցենք ազգային ժողովում պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի հետ։ Բարեկո պարոն Քոչարյան, շնորհակալություն հավանդնելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Քոչարյան, դուք հաստատ հետևել եք լրահոսին, տեսել եք ինչպեսին է ձեր առաջի, այսպես ասած, կարծիքը, ռեակցիան։ Ռեակցիան, որ Հայկ Հարությունյանի գտել են դին, եւ մնացած արդեն նախաքննական մարմնի խնդիրն է պարզելու, ինչի արդյունքում է Հայկ Հարությունյանի դին հայտնաբերվել, սպանությունը թե ինքնասպանությունը։ Դրանք շատ կարևոր խնդիրներ են, որտեղ Հայկ Հարությունյանը գեներալ գնդապետ էր, ներքին գործերի նախարարությունը ղեկավարել տևական ժամանակ եւ հատկապես ղեկավարել Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին։ Եվ այստեղ պետք է որպեսի շահարկումներ հետագայում տեղի ունենան, որտեղ իր անձը էապես կապվում է նաեւ մարտի 1-ի դեպքերի առնչությունների հետ։ Պետք է նախաքննությունը լինի շատ որակյալ եւ ապացույցները պետք է լինեն անհերքելի։ Պարոն Քոչարյան, այս պարագայում կա այսպիսի մոտեցում ավանդական, որ եթե ինչ-որ մեկը մահացել է, փնտրեք, թե ում է դա ձեռնտու։ Դա ցանկացած գործի հիմնասյունն է։ Հիմա ինչի արդյունքում է տեղ ունեցել այս դեպքը, դա արդեն պետք է նախաքննության մարմինը կարողանա ձեռք բերի ապացույցներ։ Ես կարծում եմ, որ ապացույցներ բավականին շատ են, նաև ձեր կադրերը, որ տեսնում եմ, Աթրճյան Աքսեղանի վրայի պարունակություն, նաև խոսակցություններ կան տարբեր, եւ կար մի հատ առավոտյան նկատեցի լրատվական ծառայություն, Հայելի կետ.am, որտեղ արդեն միանգամից իրենք տվել էին գնահատական, թե ինչ է տեղի ունեցել։ Որ Հայկ Հարությունյանի վերջի խոսքերը եղել են, որ իրեն ճնշում են մարտի 1-ի գործով, որ ինքը ցուցմունք տա Ռոբերտ Քոչարյանի դեմ։ Սա շատ ընդգծված կամ խամտածված, հա, լրատվական արտահոսք է եւ շատ հետաքրքիր է, որ դա արվեց այս տեղ կապչունի, սա քարոշչություն է։ Սա ոչ միայն քարոշչություն է, սա նաեւ ուղղորդում է ինչ-որտեղ։ Մնում է հասկանալ ուղղորդման նպատակը, եթե ուղղված է, որպեսզի Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական թիմը սրանից օգտվի, շատ անհաջող էր, որովհետեւ նույն այդ ուղղորդման մեջ ներգրաված լրագրողը պարտավոր է նախաքննական մարմնին տեղյակ պահի, թե այդ տեղեկատվությունը իրեն որտեղից, կամ ինքը ներկայ է եղել այն մի ինչ-որ մի գործողության, որի արդյունքում Հայկ Հարությունյանը մահացել է, կամ դրանից առաջ Հայկ Հարությունյանը զանգահարել է եւ տեղյակ է պահել, որ ինքը ուզում է իր կյանքին վերջ տալ, եթե դա ինքնասպանություն է, որովհետեւ մարտի 1-ի գործով ինքը արդեն չի դիմանում ճնշումներին։ Ինչ ճնշումներ? Մարտի 1-ի գործով Հայկ Հարությունյանը ստեյցիան իր ցուսմունքում նշել է այն, ինչ որ ինքը կարող է նշել։ Ուրիշ բան, որ նախաքննական մարմնին կարող է ցուսմունքում եղած բացատրությունները չբավարարեն, եւ ինքը պարտավոր է եւս ինչքան որ անհրաժեշտ լիներ տար արդեն ի հայտ եկած նոր հանգամանքների ներելով նոր բացատրություններ, բայց դա երբեք ես չեմ կարծում, որ դա պետք է լինի հիմնասյունը ինքնասպանության։ Ինչո՞վ եք կարծում այդ անմիջապես նման մարդկային տարական նորմերը ոտնահարող այդ արտահոսքը։ Ցանկությամբ ինչ որ մի մեծ խաղի մեջ ավելացնել մի էլեմենտ, որը անթույլատրելի է ավելացնել այնտեղ, որի արժեքը չկա։ Դա ուրեմն քաղաքական, հա, դատավարություններն են, որը հիմնականում եթե մարտի 1-ի ուղղությամբ է այդ արտահոսքը արված, որպեսզի դա ինչ որ ձև փորձեն իշխանությունների հետ վարկաբեկյան ինչ-որ գործընթաց։ Այո, դրա տրամաբանությունն է, որ այս մահը ձեռնտու էր իշխանություններին։ Սա նույնիսկ ծիծաղելի կլինի նաև նույնիսկ այնպիսի մարդկանց համար, ինչին Աղվան Հովսեփյանը։ Իշխանությունները ոնց կարող են ձեռնտու լինի մի կարևոր վկա, որին բացատրությունները կհարստացնեին մեղադրական եզրակացությունը։ Մի մարդ, որը կարևորագույն դերակատարում ունեցել մարտի 1-յան դեպքերին, եղել է ներքին գործերի նախարարը, ուրիշ բան, որ Հայկ Հարությունյանը այն պաշտոնյան էր, որը քաղաքական ղեկավարության որոշումները չքննարկելով ի վիճակի էր կատարել, բայց դա կարող էր նաև հետևանք թողել իր ամբողջ կյանքի վրա, ինքն կարող էր այդ ներշնչանքները անդադ ուղղորդել իր գիտակցված ամբողջ կյանքի ուղու վրա։ Ձեր կարծիքով
կա վտանգ մնացած վկաների առումով, այն շատ այնց խնդիր կա, թե չկա։ Ես կարծում եմ, որ պատկան մարմինները պետք է այս դեպքից հետո շատ ուշադիր լինեն եւ վերցնեն կարևորագույն վկաներին պետական պահպանության տակ, սկսած Միքայել Հարությունյանից, ես անընդհատ զգուշացնում եմ, որ իր ամենաանվտանգ վայրը դա Հայաստանի Հանրապետությունն է, առավել եւս Հայաստանի Հանրապետության նախաքննական մարմնի որոշած վայրը, որովհետև այդ ժամանակ արդեն բոլորը կլինեն պետության կողմից, ուրեմն պահպանության տակ, եւ բոլոր այն վկաները, այն շտաբի բոլոր անդամները, Տիգրան Թորոսյան լինի, թե Հայկ Հարությունյան, թե Աղվան Հովսեփյան, բոլոր, թե Վարդան Ոսկանյան, այսօրվա տեղին ունեցած դեպքը պետք է, անկախ նրանից ինչ կպարզի նախաքննությունը, մարտի 1-ի հետ եթե առնչությունի, մարտի 1-ի հետ առնչությունեցող կարևոր դերակատարումները պետք է ամբողջ դատաքննության ընթացքում վերցվեն պետական պահպանության տակ։ Դա իմ կարծիքն է եւ դա շատ հիմնավոր է։ Վտանգ կա այդպեսի հիմնավոր։ Վտանգ կա միշտ, որտեղ մարտի 1-ը իր մեջ շատ ցալքեր է պարունակում եւ քանի դեռ դատաքննությունը չի սկսվել, բոլոր այն մարտիկ, որոնք կարող են կարևորագույն դերակատարում ունենալ նաեւ դատաքննության ընթացքում, պետք է պաշտպանված լինեն պետության կողմից։ Դուք Հայկ Հարությունյանին ճանաչել եք, ես ճիշտ եմ հասկանում։ Ես ճանաչել եմ վաղուց, երբ որ դեռ սովետական միությունը կար, ես ներքին գործերի նախարարի տեղակալն էի, թե առաջին տեղակալը։ Հայկ Հարությունյանը աշխատում էր Սովետաշենի Բերդում։ Հայկ Հարությունյանը դրանք ձեր տպավորությունը ո՞նց է եղել։ Շատ բարդ է։ Ինչի գնահատական տալ, որտեղ մարդը իր կյանքի ընթացքում շատ ծանր ծառայություն է անցկացրել, այսինքն ղեկավարել է շատ բարդագույն մի կառույց, եւ նաեւ ճակյանքի վերջին, հա, կառավարման տարիների վերջին իր ծառայության ընթացքը պայմանավորված է եղել նաեւ նախկին իշխանությունների ապօրինի որոշումները անվերապահորեն կատարելու հետ, սկսած ընտրությունների, հա, կեղծումը կոչկելուց, վերջացրած մարտի 1-ի որոշակի գործողությունների մասնակից լինելուց, այսինքն իր որոշումները նաև հետևանքներ են ունեցել։ Այդպիսի ծանր բեռով ապրելը շատ բարդ է, եւ մարդը կարող է նաև հոգեկան զեղումներ, խեղումներ ունենա։ Ես չեմ կարող դա գնահատել, բայց գնահատելու անհրաժեշտությունը կա, եւ նախաքննական մարմինը պետք է քննությունը իրականացնի շատ բարձր մակարդակով եւ որակով։ Նույնիսկ պետք է նաև հրավիրել բարձրակարգ մասնագետներ, նույնիսկ ներսում էլ կան, բայց դրանք պետք է խումբ այնպիսի մասնագիտական եւ փորձագիտական այնպիսի հմտություններով պետք է համալրված լինի, որ որևէ մի շահարկման խնդիր չթողի, որովհետեւ հենց առավոտյան տեսակ Տիկին Անժելա Թովմասյանի կայքը ինչպես փորձեց ուղղորդել նախաքննությունը դեռ չսկսված։ Նո, արդեն հերքեցին, ասացին, որ այն մարդով եղել է Հայկ Հարությունյանի հետ, նա հերքել է, որ Հայկ Հարությունյանը նման բան ասել է։ Դա հերքել է քննչական կոմիտեն, բայց դա չի հերքել նի կողմից նախանշած լրատվական կայքը եւ նրա ղեկավարը, եւ պրոպագանդիստական հիմա գործողություններ տարբեր կայքերի կողմից, որոնք ասելիչան հայտնի, հա, մարդկանց, հա, նախկին թե օլիգարխների, թե իշխանավորների անունների հետ են կապվում, նրանք ասելիչան հիմա իրականացնում են։ Պարոն Ջան, ես պարագայում գիտեք, այդ պրոպագանդա էլ չի, դա անմարդկություն է։ Պրոպագանդան մի քիչ ուրիշ է, երբ որ արունը դեռևս չորացած դու մարդու դիակի վրա քաղաքական դիվիդենդ եւ քաղաքական բան է սկսում տարածել, դա պրոպագանդա չի արդեն։ Ախր այդ դիվիդենդն էլ ուղղված է կոնկրետ, որպեսի օգտագործվի Ռոբերտ Քոչյանի դատավարության ժամանակ, հասկանում եք, այստեղ խնդիրները փոխկապակցված են դրանով, էլ ինքը նախաքննական մարմնի համար բավականին զգայուն եւ շատ բարձ լուծելի խնդիր է։ Շատ լավ, գնանք առաջ։ Վանեցյանի գնահատականները ինչպես կգնահատեք, ինչպես քաղաքական գնահատականը, այն գնահատականները, որ նա տվեց անմիջապես հրաժարականից հետո կամ նրան գործից ազատելուց հետո, եւ Նիկոլ Փաշինյանի գնահատականներից հետո տվեց եւս երկրորդ անգամ։ Ես իմ հարցազրույցներից մեկում վերջերս ասել եմ, որ հատուկ ծառայությունների ղեկավարները, նաեւ աշխատակիցները շատ դեպքերում պետք է աննկատ նշանակվեն եւ աննկատ հեռանան։ Այսինքն իրենք նաեւ գնահատականներ քաղաքական տեքստեր հնչեցնելու համար իրենց պետք է տրված լինի ժամանակ, 10 տարի, 20 տարի հետո, որովհետև նույն պարոն Վանեցյանը եղել է մեր երկրի անվտանգության համար մեկ պատասխանատուներից մեկը, եւ իր քաղաքական հայտարարությունների արդյունքում ինքը վտանգեց մեր երկրի անվտանգությունը, ինքը գուցե դա չի գիտակցում, բայց արդեն դրանից հետո քաղաքական, որովհետև այդ հայտարարություններով ինքը կասկածի տակ դրեց առաջին հերթին մեր ժողովրդի կողմից լեգիտիմ ընտրությունների արդյունքում ձեռորոս քաղաքական իշխանության եւ նրա ղեկավարին,
Իսկ քաղաքական նման լեգիտիմությամբ ղեկավար մենք տևական ժամանակ չենք ունեցել։ Եթե հիշում եք, 99 թվականի հոկտեմբերի 27-ից հետո մեր ժողովուրդը անհամբեր սպասել էր լիդերի հայտնվելուն, որը պետք է փոխեր, հա, այն բոլոր անօրինականությունները, որոնք պարբերաբար կներեք ուղղորդել են մեզ։ Վարչանը չի վիճարկում, որ իշխանությունը լեգիտիմ է, նա ասում է, լավ չի աշխատում այդ լեգիտիմ, կոպիտ ասած, հա, լեգիտիմ, սպոնտան է աշխատում։ Ինքը այդպես չի ասում, ինքը նաև կասկածի տակ է դնում այդ իշխանության ամենալեգիտիմ, հա, իշխանությունը կրող մարդու իրավասությունները եւ նրա հնարավորությունները ինքը կասկածի տակ է դնում, որ իրավունքը ինքը բացարձակ չունի եւ չի կարող ունենալ։ Այսինքն, պարոն Քոչյան, ինքը ընդհանրապես իրավունք չունի գնահատական տալու, թե իրավունք չունի այսպիսի գնահատական տալու։ Ինքը իրավունք չունի քաղաքական հայտարարություններ անելու։ Իր երկու տեքստն էլ իր մեջ պարունակում են հստակ քաղաքական ուղերձներ եւ պատասխանել արդեն վարչապետի գնահատականին իր առաջին քաղաքական, հա, հայտարարությանը պարզապես անթույլատրելի, որտեղ ինքը այդտեղ արդեն էթիկայի որոշ սահմաններ էլ անցավ։ Վերջնաշով Նիկոլ Փաշինյանը այն լիդերն է, որին մեր ժողովուրդը 20 տարի սպասել էր 99 թվականի հոկտեմբերի 27-ից հետո։ Հոկտեմբերի 27-ից հետո եւ Նիկոլ Փաշինյանը, երբ որ պատասխանում էր լրագրողների հարցերին, ունեցվածքի հետ կապված, ինքը նախանշում էր 98 թվականի նրանց ունեցած, որտեղ ունեցվածքի, հա, պատկերը։ Դրանից հետո արդեն 99 թվականի հոկտեմբերի 27-ից Հայաստանը իր ուղեցերից դուրս էր թռել։ Եվ միայն Նիկոլ Փաշինյանը, որը այդ սահմանը գտավ, այսինքն գտավ շալարից անցնելու հնարավորությունը ժողովրդին համախմբելով, հիմա պարոն Վանեցյանը այն մարդը չի, կամ այն Պաշտոնյան չի, որը կարա կասկածի տակ դնի մեր ժողովրդի արդեն ձերկբերումը, ըստ էության ձերկբերումը ո՞րն էր, քաղաքական լեգիտիմ իշխանություն ձևավորելու իր հեռանկարը, եւ դա ինքը իրացրել է այսօր այդպիսի հայտարարություններով, այն էլ անվտանգության պետը բացարձակ ոչ միայն իրավունք չունի, այլ նաեւ ինքը լինելով անվտանգության նախկին պետ վտանգում է մեր երկրի անվտանգության ամբողջ համակարգը։ Եմ չուշացան նաև քաղաքական շարունակումները։ Նայեք այսօր բոլոր այն կայքերը, որոնք ոնց որ թե այլևս ասելիք չունեին անվտանգության հետ կապված խնդիրների շուրջ, հիմա ոնց որ թե նոր թթվածին ստացա։ Հիմա Հայկ Հարությունյանի պարագայում նորից թթվածին դե նրանք ասացին, որ պատիվ ունեմ մտան այդ դերի մեջ եւ այլն, որ մեզ պրոֆեսիոնալը չէ կարող աշխատել այս իշխանության հետ, հետո երբ պարոն Վանեցյանը ասաց, որ մեկ նախինները պետքա ով որ հանցագործեն եւ նստեն, իսկ ինքը գործ ունի նրանց հետ, էլի սկսեցին դեմոնիզացնել, որ ահա Վանեցյան այսպեսին, այնպեսին։ Այդտեղ ֆրուստրացիա եղավ թեթև։ Այո։ Բայց այդտեղ կարևոր հասկա, այն ինչ որ դուք ասում եք, սա օրենքից է բխում, այնա իրավունք չունի, որ ըստ դե յուրը, թե սա էթիկայի եւ մասնագիտական կարևոր բան ասի, օրենքի բաց ունենք։ Անվտանգության պետերը նաեւ օրենքով նախանշած դեպքեր պետք է նաև նախանշեն, որտեղ նաև պաշտոնաթող նման պաշտոնյաները ինչպես պետք է պահեն պաշտոնացողությունից հետո։ Իհարկե, այստեղ խնդիր կա, բայց այսօր արդեն կարծում եմ, որ նման հայտարարությունից հետո նույն ազգային անվտանգության ծառայությունը մտածելու բան ունի։ Ես ձեզ ասեմ, որ այսօր ես եւ Պաշտոնական հանձնաժողովի այլ դեպուտատներ հանդիպում ենք ունեցել ներկայիս ազգային անվտանգության ծառայության պաշտոնակատարի հետ եւ քննարկել ենք լայն շրջանակ հարցեր եւ մեր երկրի անվտանգային համակարգին վերաբերող բազմաշերտ խնդիրներ եւ ապագայում նաեւ օրենսդրական դաշտում մեր անելիքները, որպիսի նման խնդիրները երբևիցե չդառնան մեր երկրի անվտանգության դեմ տեղի ունեցած գործողություն։ Եվ ոնց որ թե մենք շատ լավ զրույց ենք ունեցել։ Այսինքն հնարավոր է օրենսդրական ինչ որ նախաձեռնություն լինի։ Հնարավոր է, որ մենք շատ արագ ուսումնասիրենք ընդհանրապես մեր անվտանգային ամբողջ գործիքակազմը ամբողջության մեջ։ Տեսեք, Դավիթյան Ազարյանը թողեց անվտանգությանն ու այն ժամանակ ուրիշ անուն ուներ, հա, բայց պաշտոնը նույնն է։ Ասկայն անվտանգության ծառայության տնօրենը։ Ես սկսեց ակտիվ զբաղվել քաղաքականությամբ, դրանից մեր ազգային անվտանգությունը տուժեց։ Իհարկե։ Նախ Դավիթյան Ազարյանը երբեք քաղաքական հայտարարություն նախին իշխանությունների հետ կապված երբեք չի արել։ Հիմա է անում։ Հիմա անցել են շատ տևական տարիներ, հիմա մի քիչ այլ է, բայց այն ժամանակ Դավիթ Շանազյանը այդ հայտարարություններ չի արել։ Հիմա արածը դա արդեն քաղաքական գործիչ Դավիթ Շանազյանի հայտարարություններն են։ Պարոն Վանեցյանը քաղաքական գործիչ չի, հիմա գուցե ինքը քաղաքական հայտ է ուրեմն եկել։ Բայց ինքը հայտարարեց, որ ինքը չի ցանկանում զբաղվել քաղաքականությամբ եւ չի ցանկանում որևէ կուսակցության անդամագրվել։ Դա էլ հայտարարում է։ Բայց դեպքում քաղաքական տեքստեր ովքեր են կազմում։
Հիմա պարզվեց, որ այդ տեքստերը կազմում են լրիվ այլ մարդիկ, երբ որ մամուլի խոսնակը Վլադիմիր Կարապետյանը ասաց, կասկած հայտնեց, որ այդ տեքստերը ինչ որ ուրիշ տեղ են կազմված, եւ պարոն Վանեցյանը ոնց որ թե ասաց, որ այդ տեքստերը կազմման օգնել են մի մարդ, որը որ նախկինում աշխատել է նախագահականում Սերժ Սարգսյանի աշխատակազմում, թե Արիկ Սաղաթելյանի կազմ աշխատակազմում։ Ազգանունը չեմ հիշում, բայց այդ տարբերակը չի։ Կապեր եք տեսնում, այդպեսի կապեր եք տեսնում։ Կապերը ոչ միայն տեսնում եմ, նաև կապերը, նաև տարբեր ֆոտոռեպորտաժների միջոցով մեր հասարակությանը, չգիտես ինչի հասանելի դարձան։ Ասենք Մոսկվայում ինչ որ հանդիպումներ, նաև պարզ դարձա, որ պարոն Վանեցյանը նաև գուցե ի պաշտոնի ունեցել է շատ ակտիվ քաղաքական շփումներ ազգային ավտոնոմության ծառայության պետը կարող է ունենալ, բայց ես նորից եմ կրկնում, ազգային ավտոնոմության ծառայության պետը պետք է նկատելի չլինի, դա ոստիկանապետ չի, դա հատուկ ծառայություն է, հատուկ ծառայությունները հատուկ բառը նշում է, որ իրենք անտեսանելի դաշտում պետք է գործեն, դրանով իսկ ապահովելով մեր երկրի անվտանգության կարևոր անտեսանելի դրսևորումները։ Բայց ես պետք է ձեզ հիշեցնեմ, որ ոչ վաղ անցյալում հենց այդ ծառայությունն էր օնլայն մտնում իր գործողությունները ցույց տալիս եւ բոլորը ծափ էին տալիս, բայց Հայաստանը փոխվել է եւ պարոն Վանեցյանը նախքին, հա, ծառայության տնօրենը կամ նրա աշխատակիցը չի, պարոն Վանեցյանը ուրեմն չի գիտակցել Հայաստանում ինչ փոփոխություններ են տեղի ունեցել եւ դրանով է պայմանավորված, որ ինքը նաեւ կասկածի տակ է դնում հսկայական լեգիտիմություն ունեցող երկրի ղեկավարի քաղաքական կշիռը, իսկ այդ կշիռը անհրաժեշտ է պաշտպանել, որովհետեւ լիդերի հայտնությունը մի օրում չի լինում։ Պարոն Փաշինյանը նախկինում լրագրող էր, ինքը Նիկոլ Փաշինյանն էր, ինչ որ ինքը Հայաստանի Հանրապետության համար մեկ պաշտոնյան է, եւ նաեւ մեր անվտանգության գործիքակազմի մեջ մտնում է նաեւ տվյալ պաշտոնայի անվտանգությունը եւ երկրի անվտանգությունը պաշտպանելը, նաեւ այդպիսի ուրեմն հարցակումներից տեղեկատվական։ Հիմա ինքը մասնակից է դառնում տեղեկատվական ինչ որ պատերազմների, գործիքակազմ է դառնում ուրիշի ձեռքում, չի կարելի, դա անթույլատրելի է, լեմ ասում։ Դուք երբևիցե լսած կաք, ասենք, այլ երկրների հատուկ ծառայությունների պետերի ինչ-որ քաղաքական տեքստերի, ասենք, ես արդեն Մոսադի ղեկավարի կամ չգիտեմ նույն ԳԴՌ-ի, Շտազի, Մարկուս Վուլֆի, հա, չկա այնպես բաներ, իրենք պետք է միշտ մնան անտեսանելի, բայց իրենց կատարած աշխատանքը տվյալ պետության ավտոնոմության համակարգի հիմնական հենասյունը պետք է լինի։ Պարոն Վանոցյանը խախտել է մի շարք կանոններ, օրինակ Ռուսաստանում նման դեպքերում, խախտումների դեպքում գրված թե չգրված օրենքներով պատժում են ամենադաժան ձևով, դա լինի Անգլիայի պես պետությունը, դա լինի ցանկացած երկիր, հատուկ ծառայությունները ին բնորոշ է նաև հատուկ գործողությունների անտեսանելի կանոնակարգեր։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան։ Ես ինքս շնորհակալ եմ։ Սելյուր ստատուտները, հիշեցնեմ, մենք զրուցում էինք ազգային ժողովում պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի հետ, կհանդիպենք ցեսություն։